Ինչպես արդեն հայտնել ենք, թուրքական ավիաուղիները կանոնավոր չվերթներ կսկսեն իրականացնել դեպի Երևան։ Երևանից Ստամբուլ չվերթներ իրականացվում են 2022 թվականից ի վեր։ Ենթադրվում է, որ այս քայլով կամրապնդվեն Հայաստանի և Թուրքիայի միջև տնտեսական հարաբերությունները։ Քաղավիացիայի միջազգային կարգավորումների մասնագետ Հակոբ Ճաղարյանը Եվրոմեդիա 24-ի հետ զրույցում նշեց, որ յուրաքանչյուր ավիաընկերություն իր չվերթը կարող է կազմակերպել ելնելով միջազգային նորմերից և որևէ հակասություն այստեղ չկա, Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանափակումներ չկան։ Ավելին, ըստ Ճաղարյանի, 2000-ականներից առ այսօր երբեք Երևան-Ստամբուլ թռիչքները չեն ընդհատվել։ Կարծեմ 2008-ից թե 9-ից շաբաթական 2 չվերթ է թուրքական Pegasus ավիաընկերությունը։ Շաբաթական 2 չվերթ էր իրականացնում Երևան եւ Երևանը Ստամբուլի հետ միշտ կապ ուներ։ Այս հայ-չեն բաները, առևտրականները որ գնում են, այդ օդանավով էին գնում։ Անձամբ ես ու կինս 2015 թվականին Ստամբուլ տարել ենք Սարգիս Մուրադյանի ցուցահանդեսը, կինս Սարգիս Մուրադյանի դուստրն է։ Եվ գլխավոր նկարը Կոմիտասն էր։ Դա խորհրդանշական ցուցահանդես էր Ստամբուլում այդ բանը կատարելու Երևանի 100-ամյակին այդպիսի ցուցահանդես բացել է։ Այսինքն մենք էլ ենք օգտվել դրանից։ Հետո շարունակել է թռիչքները, Pegasus-ը փոխվել է անունը, դառել է ուրիշ ընկերություն։ Fly One Armenian-ը այդ թռիչքները այսօր կատարում, կարծեմ շաբաթի 2 թե 3 թռիչք է կատարում, այսինքն հայկական կողմը թռիչքները անում է դեպի Ստամբուլ։ Հիմա թուրքական կողմն է որոշել նույնպես գալ Երևան։ Ինչ որևէ խախտում կամ քաղաքացիական ավիացիայի միջազգային կազմակերպության կարգավորումների որևէ խախտում, որևէ բացառիկ բան ես տեղ չեմ տեսնում։ Ճաղարյանի դիտարկմամբ ժամանակակից աշխարհում օդանավակայանները զարգանում են միայն այն դեպքում, երբ դառնում են տարանցիկ։ Իհարկե, ես ձեզ ասում եմ, Ստամբուլից կարելի է աշխարհի ցանկացած կետը գնալ։ Ստամբուլի նոր օդանավակայանը, որ մի ամբողջ քաղաք է, կարելի է աշխարհի ցանկացած կետը գնալ եւ ժամանակակից աշխարհում օդանավակայանները, երկրների օդանավակայանները զարգանում են միայն մի պարագայում եւ նրանք դառնում են տարանցիկ կապող կետ։ Դա Դուբայի մասին է, դա Աբու Դաբիի մասին է, դա Ֆրանկֆուրտի մասին է, դա Լոնդոնի մասին է, դա Փարիզի մասին է, դա չգիտեմ Հոնկոնգի մասին է, այսինքն բոլոր օդանավակայանները զարգանում են մենակ այն դեպքում, որով իրենք կարողանում են կազմակերպել ենթակառուցվածք, որը որ ապահովում է ավիաընկերությունների միջոցով տարբեր թռիչքներ դարձնել տարանցիկ, տարբեր ուղղությունների թռիչքներ դարձնել տարանցիկ։ Ավստրալիայից գալիս են Դուբայ, Դուբայից գնում են Ամերիկա, օրինակ։ Հիմա Ստամբուլը դառել է տարածաշրջանային հաբ։ Նույն ուղղությամբ աշխատում է Ադրբեջանը, հիմա Բաքուն են դարձնում տարածաշրջանային հաբ։ Այն ինչ որ Հայաստանը ոչ մի բան չի անում։ Այն ինչ որ ես 10 տարուց ավել 15 տարի արդեն ասում եմ, որ մեր երկիրը հաբ է, մեր օդանավակայանը հաբ է պետք սարքել, որ երկրի ավիացիոն ինֆրաստրուկտուրան զարգանա, որ ավիաընկերությունները զարգանան։ Ինչ որ Իռլանդիան է անում, փոքրիկ Իռլանդիան 5 միլիոն բնակչությամբ, անում է նույն բանը։ Հիմա Ստամբուլը հաբ է դառել։ Թուրքիշը եթե թռնում է Հայաստան, նրա ուղևորների մեծ մասը 2/3-ը ոչ պակաս գնալու են տարանցիկ թռիչքներով, աշխարհի այլ կետեր, այլ օդանավակայաններ եւ ինքը նրանց տրամադրելու է այժմ գներ։ Տեսեք, Երևանից ասենք գնում են Միացյալ Նահանգներ, ավելի կարճ եւ ավելի դյուրին է, թռիչքը ժամանակով ավելի կարճ է, գնալ Ստամբուլ, Ստամբուլից թռնել նույն Լոս Անջելեսը, քան գնալ Կատար, Դոհա, Դոհայից ետ վերադառնալ Հայաստանի վրայով նորից գնալ այնտեղ։ Այսինքն 5 ժամ թռիչքը ավելանում է, Ստամբուլի թռիչքով ավելանում է մի ժամ։ Մարդը 4 ժամ շահում է ուղևորը։ Պլյուս դրան եթե դու թռիչքը ավելի կարճ ես անում, հետեւաբար ծախսերն են ավելի քիչ, արդեն արժեքը ավելի քիչ առնելու մի ուղևորի տոմսի։ Պլյուս դրան Թուրքիշը
ունի ճկուն քաղաքականությունն է, մի հատ էլ դեմպինգ է անելու։ Էժան ասնելու է գները, որ կատարով գնացող ուղևորներին տեղափոխի դեպի Ստամբուլ։ Այսինքն մարդիկ գնալու են, Թուրքիան ներս չեն մտնելու, այլ օդանավականի մեջով տարանցիկ նստելու են Թուրքիշը մյուս թռիչքը, որը որ նույնպես հավաքով է Վարշավայի տարբեր ուղղություններից բերի հավաքել է, ուղարկել է նույն Լոս Անջելեսը։ Այսինքն իրենք աշխատում են իրենց ավիացիայի զարգացման վրա եւ դա մտնում է իրենց ավիացիոն զարգացման ծրագրի մեջ եւ եստեղ ազնվորեն ոչ մի քաղաքական ենթատեքստ արդեն այս պարագայում ես քաղաքական ենթատեքստ չեմ տեսնում բացի նրանից որ ավելանալու է Թուրքիշի ազդեցությունը որը որ ներկայացնում է Թուրքիան ներկայացնում է երկիրը որտեղ ցանկացած ավիաընկերություն ներկայացնում է իր երկիրը Չվերթների մատչելիության մասով մասնագետը կարծում է, որ ցանկացած ուղևորի համար նախընտրելի կլինի գնել ավելի մատչելի եւ որակյալ չվերթի տարբերակ, ինչն այս դեպքում առաջարկվում է թուրքական ավիաուղիների կողմից։ Ես կարծում եմ, որ Turkish Airlines-ը այնքան լավ է աշխատում, որ նրանք զուտ դեմպինգով գների իմիջիալը զիսատեմ նրանց ծառայությունների որակն էլ բոլորովին վատը չի։ Համարվում է աշխարհի լավագույններից մեկը, նրանք այդ ուղղությամբ են աշխատել։ Ամենայն դեպս առաջին տասնյակի կամ առաջին 20-յակի մեջ մտնում է Թուրքիշի ծառայությունների որակը։ Ես կասեի առաջին տասնյակի։ Հա, մարդիկ լավ ծառայությունները էժան ստանալով լավ սերվիսը, լավ սպասարկումը, ավելի էժան ստանալով իրադասել են Թուրքիշով գնալ, իհարկե։ Չէ՞ որ ուղևորները պարտական չեն քաղաքական կողմնորոշում ունենան։ Եվ բացի մարդու գրպանի պարունակությունը քաղաքական կողմնորոշման հետ ավելի քիչ է հարաբերվում։ Կան երկար ժամեր տևող թռիչքի արժեքը եւ ծառայությունների որակն ու քանակը։ Ասենք ցանկացած մարդ, համարյա ցանկացած մարդ, ով ավելի էժան եւ ավելի որակյալ կարա գնի մանավանդ երկար տևողությամբ թռիչք օգտվելու է դրանից միանշանակ համարյա ցանկացած մարդ բացի նրանցից ովքեր ասես պրինցիպիալ չեն գնալու Թուրքիշով բայց ուղևորների մեծ մասը գնալու է